Պատգամավոր Քրիստինե Վարդանյանը հարցակերակրող իդեպ կերակրող պատգամավոր կին մայր էի ու վրա հարցակում էր գործը ու չեմ հիշում որ մինչև պահադուկ դատապարտող խոսքով հանդես գայիք ներողություն խնդրեիք երեսպաշտություն է ձեր արածը սիրելի պարոն Հովակիմյան հարցումներն ասում են որ մեր քաղաքացիները իշխանություն ձևավորելու մեթոդ դիտարկում են ընտրությունները Փողոցային պայքարի չեն մասնակցում եւ հավատում են, որ իշխանություն կարող են ձևավորել բացառապես ընտրությունների միջոցով։ Սա ձեր աշխատանքի բարձր գնահատական է։ Գնահատական է առ այն, որ ընտրությունների ինստիտուտը Հայաստանում կայացել է եւ այլևս փողոցային պայքարով իշխանություն փոխելու անհրաժեշտություն չկա։ Մեր երիտասարդները դպրոցականները գուցե երիտասարդ են եւ չհիշեն, թե ինչու տեղի ունեցավ հեղափոխությունը։ Իսկ հեղափոխությունը արձագանք էր ստեղծված իրավիճակի եւ որ քաղաքացիները գիտեին, որ ընտրություններով այլևս իշխանություն ձևավորել անհնար է։ Ես ինքս դիտարկել եմ մի քանի ընտրական գործընթացներ, ընտրություններ, հանրաքվեներ եւ ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, անհնար էր ձևավորել իշխանություն քվեով։ Քվեարկում ենք մի բան, արդյունքը լրիվ այլ էր։ Չեմ խոսում ընտրակաշարքների մասին, որոնք ցավոք վերադարձել են մեր իրականություն։ Իսկ ընտրակաշարքը վերադարձել է մեր իրականություն մի պարզ պատճառով, սիրելի դպրոցականներ, որովհետև ընդդիմությունը չի ուզում հավատալ, որ դուք ուժ եք։ Նրանք չեն հաշտվում այն մտքի հետ, որ դուք ձեր քվեով կարող եք իշխանություն ձևավորել։ Չեն սիրում իրանք ձեզ։ Չեն սիրում իրանք ձեզ, գիտեք ինչա իրանց նյարդայնացնում սրտիկը, որը մենք միմյանց փոխանցում ենք, որովհետև չեն պատկերացնում ոնց կարելի է քաղաքացուն սիրել, որովհետև սպանել են այդ քաղաքացուն, ունեզրկել են այդ քաղաքացուն, մենք ենք, որ 107,000 աշակերտ այցելում են նոր դպրոց, ինչի 30 տարի անց անկախությունից հետո մենք ստիպված ենք կառուցել 300 դպրոց, 500 մանկապարտեզ, ասեմ ինչի, որովհետև դաշնակցությունը դրանք վերածել է անդրատեղամասերի, իրանց կուսակցության գրասենյակների Այո, դաշնակցություն կուսակցությունը մինչ օրս վերադարձնում այն դպրոցներն ու մանկապարտեզները, որոնք ինքը դարձրել է շտաբ։ Ամենաշատ գույք կուտակած կուսակցությունը դաշնակցությունը։ Հիմա գալիս այս ամբիոնից ինչ եք ասում։ Ասեմ ձեզ, ասում եք պետություն հանձնած իշխանություն ենք մենք։ Այդ եթե Լեռնային Ղարաբաղը պետություն էր, դուք բանակցություններով դրանք խեիք տալիս։ Սիրելի քաղաքացիներ, Ընդդիմությունը տարիներ շարունակ բանակցել է, թե ինչ բանաձևով է վերադարձնելու Լեռնային Ղարաբաղը։ 5 գումարած 2, 5 գումարած 1 գումարած 1, 5 արանքում Շուշին հետո մնացած 2-ը։ Եվ հիմա գալիս են, դա անվանում են հայրենիք։ Հայրենիքը տենց էիք, հա, հանձնում։ Սիրելի քաղաքացիներ, մեր հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն է։ Դա այն է, ինչ որ մենք ամեն օր պետք է փայփայենք, սիրենք, հոգ տանենք դրա մասին։ Եվ կարևոր է, որպեսզի դուք ձեր ծնողները տեր կանգնեն իրենց քվեին, որովհետև գալիք ընտրությունները մի բանի մասին է։ Դուք կմնաք իշխանություն ես երկրում, թե ոչ։ Այս ընտրությունները քաղաքացիական պայմանագիր կուսակցության մասին չի, այդ ձեր մասին է։ Արդյոք մյուս անգամ քվեարկությամբ դուք իշխանություն էլի մնալու եք, թե չէ։ Մենք ընդհանրապես մարդիկ ովքեր 5 տարի ժամկետով ձեր պայմանագրային ծառայողներն ենք։ 5 տարով մենք ձեր հետ ստորագրում ենք պայմանագիր առ այն, որ ձեզանից հավաքագրած հարկերը վերածում ենք ճանապարհների, դպրոցների, մանկապարտեզների, ենթակառուցվածքների, ուժեղ զինված ուժերի։ Այս մասին են ընտրությունները։ Եվ իրանք ուզում են ձեզանից գողանալ։ Իդեպ անում են այդ ամենաճղճիմ ձևով։ Ասեմ ինչու։ Որովհետև դա անում են կանանց թիկունքում։ Ասում են դու գնա կերակրող մայրես, դու գնա այս արա, կասենք դատարանում կասենք կերակրող մայրես։ Սիրելի կանայք, քաղաքականություն նոր մուտք գործող կանայք, մի թույլ տվեք, որ ձեզ տղամարդիկ օգտագործեն։ Մի թույլ տվեք։ Մի մտեք իրանց չարամիտ գործարքների մեջ։ Իհարկե ես կարծում եմ, որ այն կանայք, ովքեր ներգրաված են այս գործերում, քաջ գիտակցել են ինչ են անում, բայց այնուամենայնիվ, եթե վախեցել եք մերժել, մի վախեցեք։ Կանայք հարված ստացող ու հարված տվող քաղաքական գործիչներ են։ Կանայք քաղաքականությունում տեղ ունեն, որովհետև քաղաքականությունը այլևս դեմոնիզացված չի։ Քաղաքականությունը այնն է, որտեղ դուք կարող եք լինել։ Որովհետև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ապացուցել է, որ պարկեշտ մարդիկ կարող են եւ պիտի զբաղվեն քաղաքականությամբ։ Մենք քաղաքականություն մշակող, ռազմավարություն մշակող, մեր երեխաների մասին հոգ տանող ենք։ Իդեպ այն կանայք, ովքեր ներգրավում են ընտրական կեղծարարության մեջ եւ թաքնվում իրենց երեխաների հետևում, պետք է հիշեն,
Մեր երեխաները այն չեն, ինչ մենք ասում ենք, որ իրանք անեն։ Մեր երեխաները այն են, ինչ իրանք տեսնում են։ Իմ դուստրը 5 տարեկան է։ Ինքը գիտի, որ քարսիթում նստում է, ոչ թե որովհետև ոստիկան է դու գանելու է, այդպես ապահով է։ Ինքը գիտի, որ իր մայրիկը աշխատում է Բաղրամյանի վրա գեղեցիկ շենքում, որտեղ մենք օրենքներ ու կանոններ ենք մշակում։ Մեր տանը նույնպես կան կանոններ։ Իմ դուստրը պետք է բավարար ջուր խմի օրվա ընթացքում, սենյակը թափրտելուց հետո հավաքի։ Պետք է հացը միջև վերջյուտի, իր հետևից ափսեն հավաքի, որովհետև սրանք կանոններ են, որոնք մենք ներդնում ենք սկզբից տանը, հետո պետության մակարդակով ու դրանց հետևում ենք, ոչ թե որովհետև պատժվելու ենք, այլ որովհետև գիտակցում ենք դրանց կարևորությունը։ Եվ որ կինը սկսում է ընտրակաշարք բաժանման գործընթացում ներգրաված լինել, պետք է գիտակցի, ինչ ուղերձ է նախ եւ առաջ ինքը ուղում իր երեխաներին։ Եվ լավ կլիներ տելևիզոր առաջարկելուց առաջ նախ հասկանար, որ ինչ որ պահի իր արարքի մասին կիմանան նաեւ տանը։ Հեչ լավ օրինակ չեն դրանք երեխայի համար։ Սիրելի պարոն Հովակիմյան, վերադառնալով ընտրական գործընթացներին, 18 թվականից հետո Հայաստանում տեղի են ունեցել թե համապետական եւ թե թիմ ընտրություններ։ Դրանք չեն բողոքարկվել, ԿՊ-ն տեղ-տեղ հաղթել է, տեղ-տեղ պարտվել է եւ սա ժողովրդավարության նշան է։ Սա կարևոր ցուցանիշ եւ ուղերձ է մեր հասարակությանը, որ ԿՊ-ն չի եկել իշխանության, ամենտեղ իշխանություն ունենալու համար։ ԿՊ-ն եկել է իշխանության, որպեսզի պաշտպանի քաղաքացու քվեն։ Եվ ես ակնկալում եմ, որ գալիք ընտրություններում դուք ձեզ տրված լիազորությունների շրջանակում պաշտպանելու եք ժողովրդավարությունը, որովհետև պարոն Հովակիմյան այն ուզում են մեզանից գողանալ, այն այս դպրոցականներից ուզում են գողանալ, ուղղորդվում են ներսից ու դրսից։ Խնդրում եմ անել ամեն բան ձեր լիազորությունների շրջանակում, որպեսզի մեր ժողովրդավարությունը մեզնից չգողանան, որպեսզի Հայաստանի Հանրապետության անկախությունը մեզնից չգողանան, որպեսզի գալիք 5 տարիների ընթացքում մենք կառուցենք դպրոցներ, մանկապարտեզներ, ենթակառուցվածքներ, որպեսզի Հայաստանի Հանրապետություն լինի հզոր, ինքնիշխան պետություն։ Այստեղ ես ակնկալում եմ նաև մեր քաղաքացիների աջակցությունը, սիրելի քաղաքացիներ, ընտրակաշարք տալը, վերցնելը, քրեորեն պատժելի արարքներ են։ Մի մտեք չարակամների գործարքի մեջ, որովհետև պատժվելու եք դուք, անկախ ձեր իրավիճակից, սեռից, սոցիալական կարգավիճակից պատժվելու են ցավոք մեր քաղաքացիները, ովքեր այս գործարքի մեջ կմտնեն։ Հայաստանի Հանրապետությունը հունիսի 7-ին տոնել է ժողովրդավարության վերելքը, մենք տոնելու ենք ժողովրդավարության վերելքը, տոնելու ենք դրանք մեր աշակերտների, ուսանողների հետ, տոն է լինելու Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում։ Եվ ես վստահ եմ, որ ինչպես նախկինում, այդ օրը նույնպես մենք հաջողելու ենք։ Շնորհակալություն։